Գազպրոմ Արմենիա եւ Տրանսգազ ընկերություններն առաջարկում են 1000 խորնարդ մետր գազի գինը բնակիչների եւ սոցիալապես անապահով ընտանիքների համար դարձնել մոտ 136,000 դրամ։ Գազպրոմ Արմենիայի գործադիր տնօրեն Հրանտ Թադևոսյանը հայտարարեց, որ իրենք սահմանի վրա գազը գնում են 165 դոլարով եւ վաճառում 255 դոլարով։ Արդյունքում մնում է 90 դոլար, որի 43%-ը ավելացված արժեքի հարկն է։ Մեզ մնացել է ընդամենը 47 դոլարը, որը որ հանած մեր աշխատավարձը չի բավարարում մեր համակարգի նվազագույն մինիմալ ծախսերին։ Գործող սակագինով սոցիալապես անապով ընտանիքների համար այդ սակագինը կազմում է 100 000 դրամ, իսկ բնակիչների համար 139 000 դրամ։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովն ուսումնասիրելով ընկերության հայտը առաջարկում է անփոփոխ թողնել գործող սակագները։ Բնակիչների եւ սոցիալապես անապովների համար կմնա նույնը, մնացած մյուս բաժանորդների համար կբարձրանա։ Հրանտ Թադևոսյան հայտարարեց, որ իրենց մինիմում շեմը 1000 խորնարդ մետրի դիմաց 275 դոլարի հասցնելն է, ներկայիս 255 դոլարի փոխարեն։ Այս աշխատանքային քննարկումից հետո հանձնաժողովը կամփոփի արդյունքները եւ կներկայացնի վերջնական դիրքորոշումը, որը կքննարկվի հանձնաժողովի նիստում։ Զորափարոյան, ժամը լրատվական։